Շարունակենք լրատվական 3 կոն տաղավարում այս պայմանի զրուցակիցն է Արցախի ազգային ժողովի падգամավոր Ալյոշա Գաբրելյանը, բարի երեկո եւ շնորհակալություն մեր հրավերը չմերժելու համար։ Շնորհակալ եմ, բարի երեկո։ Եվ այսպես, ամփոփելով այսօրվա միջ խորհրդարանական հանձնաժողովի հատուկ նիստը, ինչ տվեց այն։ Նախ նշեմ, որ 20 տարուց ավելի է, որ գործում է երկու հանրապետությունների խորհրդարանների միջև համագործակցության հանձնաժողովը։ Եվ եթե մոտորապես տարին երկու անգամ, մեկ Ստեփանակերտում, մեկ Երևանում գումարվում են նիստեր, և այդ նիստերում քննարկվում է ազգին, երևի թե ազգին ավելի շատ, այսպես ասենք, հուզող ակտուալ հարցեր, քանի որ համընկել է այս հանդիպումը Բաքվի հայերի ջարդերի 30-ամյա տարելիցին, թեման արտակարգ նիստեր հրավիրված, որտեղ երկու խորհրդարանների մակարդակով, այդ հանձնաժողովի անդամների մակարդակով քննարկվեց այդ հարցը։ Հիմնականում պետք է որակել այն բավականին արդյունավետ, քանզի այսօր մեր արտաքին գերտեսչությանը և արտաքին ընդհանրապես աշխարհին ներկայացնելու շատ բան տվեց, մի մեծ փաստաթուղթ ես կասեի, որ դրվեց սեղանին, որ ես կարծում եմ, թե Հայաստանի, թե Արցախի արտաքին գործերի նախարությունների մակարդակով, թե արտաքին հարաբերությունների, հենց հանձնաժողովների մեծ գործում են կատարելու, այն հրամցնելու, այն ցույց տալու միջազգային հանրությանը, որպես փաստաթղթի մասին է խոսվում։ Այսինքն այն ելույթները, որոնք հնչել են, որտեղ հրավիրված են եղել նաև ականատեսներ, Բաքվի ջարդից հրավիրվել են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում, Արցախում, այստեղ բնակվող և հասարակական կազմակերպությունների ներկայացուներ, Բաքվի բնակնախկին, այնպես էլ ականատեսներ, ինչպես նաև իհարկե երբ ներկայացնում ես այն փաստերը, որոնք որ պատմության դեռևս վաղեմության գիրկը չեն անցել և նոր են, հրամայական են, ապա այս փաստաթղթերը շատ կարևոր են, ինչու մասին խոսվեց այնտեղ, վերջում ընդունվեց հայտարարագիր, դատապարտելով իհարկե այն, և հիմնականում կարելի ասել հաջողված բավականին մեծ լավ ֆորում էր, որ Ձեր ելույթը բավականին մեծ տարածում գտավ համացանցում, նշեցիք, որ համապատրաստից ելույթ եք նախատեսել, բայց խոսեցիք երկու ժողովուրդների հարաբերությունների մասին, ինչպիսին են դրանք եղել, և խոսեցիք, որ Թուրքիան չպիտի վստահի։ Այո, այո։ Ես ինչու համար ելույթ ունեցի, որովհետև ես նախ ստեղ էի գտնում, օրակարգին այնքան էլ ծանոթ չէի, բայց հաշվի առնելով, որ իմ գործունեությունը խորհրդային տարիներին առնչված է եղել հիմնականում, ինչպես նաև թուրքերի հետ Կուրդության համակարգում, որտեղ մեր շրջանում ասկերանի կոնկրետ ադրբեջանական դպրոցներ էլ կային, և ընդհանրապես հաշվի առնելով, որ մի տասնյակի հասնող ազգակցականներ ունեի Բաքվում, որոնք արժանացան տարբեր ճակատագրերի, դրա համար ես իմ ու ցանկություն առաջացա, որպեսզի արտահայտեմ իմ կարծիքս այն, ինչ որ ես ինքս վերապրել եմ, որտեղ իրոք, որ խորհրդային տարիներին այն, ինչ որ կատարվում էր Ադրբեջանի կողմից հայերի նկատմամբ, դեռևս այն ժամանակ դատապարտելի էր, և ամեն ինչ կարելի ասել հող էին նախապատրաստում, էլի մեկ անգամ երրորդ արդեն Բաքվում ցեղասպանության համար, և մի բան էլ կար, որ հենց ուզում էի անպայման արտահայտել, որ հենց այնպես հայերը չի կարելի ասել միանգամից, ինչպես Սումգայիթում է եղել, ոչրագործության են ենթարկվել ցեղասպանության, որովհետև եթե ովքեր Բաքվում եղել են, իսկ ես շատ եմ եղել, դրա համար շատ բան գիտեմ, ոչ միայն ասենք այցելություն բարեկամներիս, այլև գործի բերումով, գործողումներով շատ եմ եղել, մասնակցել տարբերփորումների այնտեղ, ես տեսել եմ այն խտրականությունը, որ կատարվել է Ադրբեջանի իշխանությունների օրոք, հատկապես Ալիևի ժամանակաշրջանում, երբ կամաց-կամաց այն, ինչ որ հայկական է, Բաքվի հետ կապված վերացել է, ընդամենը 60-ական թվականների սկզբներին, երբ ունեինք հայկական թատրոն, երբ ունեինք հայկական դպրոցներ, հայկական մշակույթ, հոգևոր կար, իդեմս եկեղեցու, և այսպես կամաց-կամաց, քանի որ
քաղաքականություն էր եւ քաղաքականության մի մասն էլ այն էր որ հայերը կոմպակտ ձևով ապրում էին մի քանի շրջաններում Բաքվի մի քանի շրջաններում նրանք կամաց-կամաց ծրում էին միկրոշրջաններ էին ստեղծում հայերին դիտավորյալ ծրում էին միասնական այսինքն ստեղծում էր նախադրյալներ որպեսզի հայկական կյանքը իդեմս նաեւ մշակութային ջարդից բացի կամաց-կամաց որպեսզի հայերը դուրս մղվեն Եթե մտովի տեղափոխվենք այն տարիները, երբ այդ ջարդերը տեղի ունեցան, մի փոքր հիշողություն եթերում։ Այդ տարիներին նախ եւ առաջ ես այդ ժամանակաշրջանում ապրում էի Ասկերանում եւ հիմա էլ ապրում եմ բնական է եւ Ասկերանով անցնում է այն մայրուղին, որ կապում է Արցախը Ադրբեջանի շրջանների հետ եւ Իմ հիշողության մեջ հիմնականը այն է, որ լրատվությամբ մենք զգում էինք, որտեղ այն ժամանակ ադրբեջանական հեռուստատեսություններ մենք եթերում նայենք, հիմնականը հայկական շատ քիչ կար, Հայաստանի հատկապես դերևս այդքան զարգացած չէր, դրա համար մենք զգում էինք այն վտանգը, որ պիտի կատարվեր, որտեղ ժողովրդական ճակատի միտինգներին ժամանակ հնչում էին նաև համահայկական ջապան այդպես հայկական կոչեր եւ զգում ենք որ այն պիտի լինի ես նույնիսկ այն ժամանակ հորդորում էի իմ բարեկամներին ովքեր մնացել էին քերից բավականին պաշտոնյա մարդ էր դատաիրավական համակարգում ինչտուտ միջև դատախազ եղել է շրջանի հորդորում էի որ վերադառնա գա էլի չի գալիս գուցե արցախ գուն ինչ որ միտեղ գնա բայց չեր լսում չեր հավատում եւ իրոք որ զգացինք որ այդ օրերին պետք է ջարդը լինի եւ այդ ջարդը եղավ իհարկե լրատվություն շատ քիչ է հինքի լսում որտեւ այն ժամանակ չկար այն կապերը հիմնականում Երևանյան լրատվամիջոցներով եւ արտասահմանյան բայց երբ մենք արդեն տեսանք մեր բարեկամների հարազատներին թե ինչպես են քշվել Բաքվից ինչ ճանապարհով են եկել հասել Երևան կամ Ռուսաստան սարսափելի տեսակ սարսափելի երևներ քերիս Երևան հասավ նախ Լաստանավով Կրասնոդար Կրասնավոցկ քաղաքը Թուրքմենիայի ծովափնյա այնտեղից էլ Իգնատիերով Երևան իմ այցելության ժամանակ տեսա թե ինչ վիճակում է ջարդված տարիքով մարդ 80-ը անցամար է տարիքով ջարդված հազիվ խոսում էր հետս այս վիճակը սարսափելի վիճակ ինչպես նաև մնացած ասինք մի քանի ընտանիքներ էլ մեր սահմանով ասկերանով մեկ ընդունեցինք էլի ջարդված պատկերացրեք նաև կային որ խառնամուսնությամբ էին ասինք ամուսիներից մեկը եթե հայեր էլի ջարդ փշրել էին սա ոչ թե Բաքվից այլ Ադրբեջանի տարբեր այլ շրջաններից Վերադառնանք 2020 թվական մեր օրեղ Արցախի Հանրապետություն, որովհետև Արցախի Հանրապետությունը պատրաստվում է ընտրություններին։ Ներքաղաքական իրավիճակը ինչպիսին է այսօր Արցախում։ Ներքաղաքական իրավիճակը բարդ է միանգամայն, որովհետև Արցախը երբևէ այսպիսի ընտրություններ ինչպիսին պիտի լինի չի տեսել եւ չի լսել։ Ինչով է պայմանավորված այդ ընտրությունների առանձնահատկությունը։ Ընտրությունների առանձնահատկությունը նախ եւ առաջ ես կասեի սահմանադրության, որ փաթաթվել է մեր վզին, դու գիտեք մենք դեմ էինք։ Եվ ամենասարսափելին այն է, որ մի օրում պետք է լինի եւ նախագահական եւ խորհրդարանական ընտրություններ եւ այս կարելի ասել համահայկական է շարժման, որ տեղի ունեցավ Հայաստանում, թափանցեց նաև Արցախ եւ շատ այսպես մարդիկ, այսպես քաղաքական, եթե այդպես դաշտում էլ չկային, գտան, որ պետք է իրանք էլ մտնեն քաղաքական դաշտ, եւ միանգամից մի շարք կուսակցություններ ծագեցին, առաջացան, գրանցվեցին 10 ցավելի Եվ ամեն մեկն էլ իրեն տեսնում էր ոչ միայն ասենք խորհրդարանում այլ նախագահի որպես տեխնացու գրանցվել, պայքարել եւ այս պահին շատ շատ ցավով եմ նշում այդ բանը որ ընդհանրեն այսքան բնակչություն ունեցող մեր այս հայրենիքի այդ մի կտորը պետք է ունենա այդքան տեխնացուներ մոտ 1 տասնյակին հասնող տեխնացուներ Ես ցավով եմ ասում, որտեղ մեր ջանքերը, որ դաշնակցության տեղի կառույցը, կենտրոնական կոմիտեն եւ մեր շրջանային ժողովը, որ գումարվեց նոյեմբեր ամսվա սկզբներին,
Եվս մեծ մեկ անգամ այսպես նախ մինչև այդ գարնան հունիսին տեղ մայիսին տեղ ունեցած նշել ենք, որ պետք չի այսքանը, պետք չի, որպեսզի ժողովուրդը տարանջատվի միասնական օրակարգով, եւ ցանկացանք այսպես միասնական օրակարգի շուրջ համախմբել մեր քաղաքական ուժերին, տալով այդ օրակարգային հիմնադրությունը։ Համաձայնություն եկավ փոփոխությունը։ Համաձայնություն օրակարգի շուրջ կար, բայց երբ խոսքը հասավ, որ պետք է այն ինչ որտեղ ստորագրվի, որպես այդպիսի համաձայնություն, եւ անկախ նրանից ով կլինի նախագահ, որ այդ օրակարգից դուրս չեղվի, որտեղ դրանք մեր կյանքին առնչվող եւ արտաքին եւ ներքին կյանքին առնչվող հիմնադրույթներ էին, ցավոք այդ գործը այդպես էլ մինչև վերջ չգնաց, իսկ երբ եկավ համաձայնեցված թեկնածուի շուրջ բանակցություններին, որ կենտրոնական կոմիտեն ըստ մեր շրջանային ժողովի պահանջի պետք է կատարվել, կարելի ասել ամեն մեկը ձգեց վերմակը դեպի իրեն եւ մեզ չհաջողվեց կանգ առնել մի միասնական, այսպես համաձայնեցված տեխնիկա։ Այնուամենայնիվ տեխնացումները, եթե միասնական չեն, արցախցիները միասնական են, թերևս նաև Պարքև Սրբազանի մոտ հանդիպումս այս մեկ անգամ վստահեց եւ վերջինը նաև օրդորեց տեխնացումներին։ Այո, շատ կարևոր հավաք էր, երբ Սրբազանը հավաքեց քաղաքական ուժերին եւ նախագահի տեխնացումներին եւ օրդորեց, որ կարևորը ոչ թե հրամատներ գծելն է, այլ համաձայն է մեր միասնականությունը Արցախի միջով, որտեղ մենք մի ընդհանուր ճշնամին ունենք, մեր միասնականության միայն կարող ենք պայքարել։ Եվ նույնիսկ ես կասեմ, որ իմ հավատը, կոնկրետ իմ հավատը չեմ կորցրել, որ կարող է այդ քաղաքական դաշտում ինչ որ համաձայնեցված մի քայլ կատարվի, դեռ ժամանակ կա բավականին, այսօր հստակեցվում է արդեն օրա ժամանակացույցը ընտրությունների։ Ես կարծում եմ, թե ինչ որ մի բան պիտի լինի, էլի ոչ թե կարելի էսպես թողել, միայնույն ինչքան էլ ցանկանանք մենք միասնություն ապահովել, քաղաքական ուժեր են պայքարեն, այդ թեժ պայքարի արդյունքում հնարավոր է նաև սայթակումներ ինչ որ լինի, թեկուս հորդորները կան եւ պիտի լինեն, կոնկրետ վերլինելով ավելին ես որպես այս տարիքի մարդ, որը շարժման ակունքներում եմ կանգնած, ես նորից կոչ եմ անում մեր տեխնացումներին, նույնիսկ դաշնակցություն ասելա, մենք չենք դնում էլի, եւ մենք եկեք մի համաձայնեցված, բայց ամեն ինչ գիտեք, ամեն մեկը ուզում է իրեն տեսնի այդ բանը, եւ ցավալին տայա, որ չի ընդունում այդ համաձայնեցված միասնական տեխնացուի գաղափարը։ Այո, կոչ կանեի, որպեսզի նորից մի անգամ եւս ես էլ կմիանամ այդ կոչին եւ կմիանամ Պարքև Սրբազանի այդ համոզմանը, որ պետք է հանուն Արցախի միասնականությամբ գնանք, եւ ընդհանրապես եթե այսպես է լինելու, որ մեր մեջ ճշնամի չգտնենք, մեր հակառակ օրդ չգտնենք, այլ նախագահի ընտրված նախագահի շուրջ եւս մեկ անգամ համախմբենք հանուն Արցախ։ Շնորհակալություն եւս մեկ անգամ մեր խնդրանքը չմերժելու եւ մեր հարցերին պատասխանելու համար։ Շնորհակալ եմ, ես էլ եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, տաղավարում զրուցում էինք Արցախի ազգային ժողովի պատգամավոր դաշնակցություն խմբակցության անդամ Ալյոշա Գաբրելյանի հետ։ Մնացեք մեզ հետ, եթեր կվերադառնանք վարկյան նրանց։